Kristallayın, Hamovcur, Patma Kanah Püriç. Şunun işav ağlayan, dar ağlayan, nör başkan ağlayan şüzyanı, dar ağlayan da. Pan Arusta, ben anznakan harabeyücünler unek işav ağlayan. Miyayın zarar ağlayan. Miyayın zarar ağlayan. Tışnavakan. Hoş mu gel? Hoş mu gel? Şart laf. Gidek vor kriyakan gortzov ենք, մենք ձեզ կանչենք. Ուշան Վահանյանի հետ կապված տեղյակ է քրեական այն ինչ հայտնի է ձեզ հիմա ներկայացրեք դատարանին հայտնի է ինձ որ Ուշան Վահանյան լինելով 5-րդ տրանսֆերային գումարտակի հրամանատար 5-րդ պաշտպանական շրջանի ամսի 8-ից անցել էր պաշտպանության մոդուլ խորհրդ սարի ինչեն բնագծով ուրեմն խորհրդի տեղամասում ամսի 8-ից անցել են պաշտպանության այնուհետև 8-ից 9-ի ընթացքում մարտական գործողություններ են տեղ ունեցել սկզբից հեռահար միջոցներով ու բրիտանու հակատանկային միջոցներ ինչպես մեր այնպես էլ հակառակորդի կողմից մենք էլ ունեցել ենք հաջողություններ դրա հատվածում որից հետո արդեն ամսի 10-ին Հակառակորդը դիվերսիոն խմբերի ուժերով սկզբից ներթափանցումը իրականացրել ցոր, հադրուտ, դուլդուլ, նորաշեն ուղղություններով այդ թվում նաև նշենք, որ Հակառակորդը դիվերսիոն խմբերը եղել են խմբեր, որոնք ունեցել են հակացնել են նաև հայկական համազգեստներ և խոսել են նաև հայերեն, ինչպես հետո պարզվել է։ Մարտական գործողությունները ակտիվ ֆազան ամսի 10-ին է սկսել, երևի 12-ի 1-ի կողմերը։ Որից հետո ստորաբաժանումները գրելով որոշումներ, ինչպես այդ Նորաշենի ուղությունից, Խորարտի ուղությունից, Սարիշենի ուղությունից նահանջել են դեպի Թութակ ուղիղ տեղամաս։ Ու իհարկե ունեցել ենք նաև որոշումներ։ Ու այդքան հայտնի ինձ այդ գործի վերաբերյալ։ Ու մեկ էլ հետո լրացուցիչը նշենք, որ արդեն որոշ ժամանակ անց պարզ է դարձել, որ այդ գործընթացի ժամանակ, այդ մարտական գործողությունների ժամանակ Իշխան Վահանյանը վիրավորության պատրվակի տակ թե իրականում, ես դա չեմ կարողացել ճշտեմ, բայց հայտնվել է, թողել է այդ տեղանքը, հայտնվել է հոսպիտալ։ Այդքան բան ինձ հայտնի։ Ավելի ուշ արդեն 5-րդ գումարտակի սպաների և 9-րդ պաշտպանական շրջանի սպայական գազմի հետ շփվելով, հանդիպելով տեղական խնդիրներ ճշտման ժամանակ և 4-րդ գումարտակի պաշտպանության շրջանում և արդեն Սարուշեն բնակավայրի բնակեցերում և ընդհանուր վերջում արդեն պատերազմի ավարտին և պատերազմից հետո նաև ծնողների հետ շփվելով ավելի մանրամասն եմ տեղեկացել, որ այդ ընթացքում նաև մեր հյուրային զորքերից եղել է նաև շրջապատման մեջ ընկած զինվորներ, ու ցավոք սրտի նաև զոհ է։ Այդքան բան միտես։ Շատ լավ, լրություն, բարձույի, բան այդ են հարցերում եք։ Մա հարց է ձեզ տալի դատախազը։ Արդպետյանի Հանրապետության կողմից 2020-ի սեպտեմբերի 27-ին սանձրեցված պատերազմի ժամանակ ինչ պաշտոնեք զբաղեցրել և ինչ իրավական ակտերում է սահմանվել ձեր պարտականությունները։ Համար ես զբաղեցրել եմ դիվիզիայի հրամանատարի պաշտոնը և սահմանված է իրավական ակտերը, դա ներքին ծառայության կանոնագրքերն են, մարտական կանոնագրություններ և այլ ղեկավար փաստաթղթեր։ Նույն իրավական ակտերում է սահմանվում նաև այլ սպաների և մյուս զինծառայողների պարտականությունները։ Այո, հիմնական փաստաթղթերը հանդիսանում են, ղեկավար փաստաթղթերը հանդիսանում են, ներքին ծառայության կանադրություն, մարտական կանադրություն, ու կան իհարկե այլ բնույթի փաստաթղթեր ղեկավար, որտեղ նույնպես տարբեր սահմանում է տան։ Մարտական կանոնադրությունը հիմնականում այն պատերազմական կանոնադրությունն է, ներքինի մեջ էլ կան համապատասխան դրույթներ, որը վերաբերում է պատերազմականին։ Լավ, դուք որպես դիվիզիայի հրամանատար,
ինչ պարտականություններ եք ունեցել ձեր ենթակայության գտնվող ստորաբաժանումների անձնակազմի անվտանգության, բարի հոգեբանական վիճակի, մարդական պատրաստականության կամ կարգապահությունը պահպանելու հարցս ավելի կոնկրետ ասեմ, ինչպես կամու միջոցով եք իրականացնել ձեր պարտականությունները։ Համանշված պարտականությունները իրականացվում են համապատասխան տեղակալների, ծառայության պետերի, ծառայության սպաների, զորամասերի հրամանատարների, ստորաբաժանման հրամանատարների եւ այլոց միջոցներով։ Այս միջոցներով հարցս հետևյալն է. Ուսումնական գումարտակում ծառայություն իրականացնող ժամկետային զինծառայողները կարող են պատերազմական իրավիճակում ընդգրկվել մարտական հերթապահության, թե ոչ, եթե այո, ապա ինչ կարող մարտական հերթապահության ընդգրկվելու վերասահմանված է, որ համապատասխան ուսումնական պրոցեսը պետք է անցնեն նոր բաշխում իրականացվի հերթական գումարտակները, որոնք են արդեն իրականացնում մարտական հերթապահություն, իսկ ինչ վերաբերում է զորամասը բարձր մարտական պատրաստականության աշխերը վերելու եւ դրա մեջ նաեւ պատերազմը սկսելու պարագայում, այդ սահմանում այդ կարգավորում է կա ռեկավար փաստաթղթեր, կան նաև հրամաններ, որտեղ ասի փոփոխական կազմակերպում են հարաձգային գումարտակների միջև, իսկ մնացածը զորամասի հրամանատարի որոշման համաձայն անցնում են արդեն իսկ նախորդում ազ որոշման համաձայնի պաշտպանության իրենց պաշտպանության շրջանում։ Այսինքն մի վարկյան լռություն, Հովանես, Հովանես, լռություն, եթե Շարունակեք, պարոն։ Հարցը, այսինքն կարող են սահմանված կարգով ընդգրկել։ Դա ես չեմ որոշել, կա այդպիսի ղեկավար փաստաթուղթ, այո, եթե նաև ենթադրում են, որ քրեական գործընթացի մեջ կլինեն այդ փաստաթուղթը։ Պարոն Արուսնամյան, ես հստակություն մտցնեմ ձեր պատասխանի մեջ, ոչ մեկ ձեզ չի հարցնում, դուք եք որոշել, թե չէ։ Ուղղակի կա իրավական, հարցը հետևյալն է Հովհան Ավետիսյանի, կա իրավական հիմք, որ ուսումնական գումարտակի ծառայողները կարող են ներգրավել պատերազմի ժամանակ պաշտպանության Շարունակեք, ես զորամասի անվաներով չեմ նշեմ, որոշ նկատառումների ժամանակ հարցիս հետևյալն է. Ջաբրայելի մեխակալանի 66-րդ զորամասի ուսումնական գումարտակի դերերում պահպանվել է արդյոք ձեր կողմից նշված կարգը ստորաբաժանման անձնակազմի մարտական հերթապահության ընդգրկելու։ Մարտական հերթապահության, ինչպես նշել եմ, չեն ընդգրկվել իրենք։ Հերթապահության մասին չի խոսում, եթե պատերազմական։ Դա մարտական գործողություններ, մարտական առաջադրանք իրենք, այո, զբաղեցրել են պատերազմի առաջին օրը զոր նորից է պետքունում զորամասի հրամանատարի կողմից ընդունված որոշման համաձայն համապատասխան պաշտպանության շրջանում։ Ճիշտ է, մի քիչ ուշացումով, բարձր անգամանքների ձեռնելով, հակառակորդի կարգին ազդեցություն եւ այլն։ Ամեն դեպքում ըստ էության պահպանվել է թե ուշացումով, սակայն հետագա պահպանվել է այս նշանակում։ Այո։ Սես մի հարց, քննարկում շատ ավելի մեծ քրական գործունեության շրջանակներում երթուն տալու կամ չտալու զինծառայող կողմի զինվորական երթումը տված լինելու կամ տված չլինելու պայմանը։ Այդ մարտական հերթապահություն, ինչ ասեմ, լավ, մարտական գործողությունների ընդգրկելու է վերաբերյալ հարկավորումները միշտ փոփոխություններ արդեն են, թե ոչ։ Այսինքն զինծառայողը, եթե զինվորական երթում չի տվել, նման պայմաններում կարող է ընդգրկել նման գործողությունները։ Ու իրավական ապտերով ճիշտ ասած, ես չեմ հիմա, բայց ինյորով պաշտպանական շրջանի, ինյորով գումարտակի զինծառայողներ, որոնք զինվորական երթում ընդունված չեն եղել, ամենայն դեպս ինձ հայտնի չի։ Նման դեպս ես հայտնի չի։ Ինձ նման դեպս հայտնի չի։
Դպրոցում հայտի բարձր։ Վարդույի ձեզ են հեռացնենք։ Չէ, ես ուրեմն ասեմ, մտցնում եմ։ Դուք չեք կարող ու մտցնել։ Սուտ ախոսում։ Տիկին, եթե էլի խոսակ, դա ձեզ է գրել։ Սուտ ախոսում։ Դուք նստած եք որպեսզի արտահայտությունը վերանորոգեք, չէ՞։ Մենք հայտնում նկատողություն հայտարարել։ Դատական ministri դարիչը գտնվող անձի նկատմամբ, Տիկին Վարդույի, եթե մեկ անգամ էլ միջամտեք, ստիպված եք լինել դուրս։ Հարգելի դատարան, բայց սուտ ախոսում, չէ՞։ Վարդույի, հասկացա՞ք։ Չէ, չեմ ասում։ Դատարանն է որոշելու, ով ինչա խոսում։ Ախր, ես փաստ գիտեմ, որ ինքը սուտ ախոսում։ Վարդույի, չեմ ուզում ձեզ հեռացնել, նստեք։ Բայց եթե միանը սուտ խոսեց, ու ես միջամտեցի, դուք նկատողություն ունեք, որովհետև ինքը եկել ասել, ճիշտը պատմելու, չի եկել սուտը, մեր ադաժները լցնելու։ Տիկին Վարդույի։ Էն ինչի դիտ, ասեմ պատմում, չէ, ես անգիր գիտեմ։ Տիկին Վարդույի։ Ասեցին, հյուրանոցում եք, ես եմ, ոչխարի սերում։ Հեռացրեք դատական ministri դարիչից, հայտարվում է 5 րոպե ընդմիջում։ Նստելու եք։ Ֆաուլ արուստանան, մնացեք ստեղ, որ